Բարի երեկո, եթերում Երկրի հյուրասրանը, ես Սուի հյուրասրան, ես այսօր զրուցելու եմ Հոյդա Հայդատի Եվրոպայի գրասենյակի նախագահ Գասպար Կարապետյանի հետ։ Պարոն Կարապետյան, բարի երեկո, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար։ Բարի երեկո, ես էլ շնորհակալ եմ ձեր հյուրասիրության համար։ Պարոն Կարապետյան, այսօրերին դուք Հայաստանում եք և Դաշնակցության բյուրոն հրավիրել էր Հայդատի հանձնախմբերի և գրասենյակների խորհրդաժողով, ի՞նչ նպատակ ուներ, ի՞նչ հիմնական հարցերի դուք անդրադարձաք և գուցե որոշակի անելիքներ նույնպես նախանշել եք, խնդրեմ։ Խորհրդաժողովը կազմակերպված էր անշուշտ Հոյդաբյուրոյի հովանին դակ գտնվող Հայդատի կենտրոնական գրասենյակի կողմը, որ Եվրոպա կգտնվի, Երևան կգտնվի։ Մասնակիցներն էին բոլոր աշխարհեն, եթե չեմ սխալի, 18-20 երկիրները գային, մոտավորապես 40 մասնակից էր, հասկանալի է, որ երբ որ որոշվեցավ, և քանի ամիս առաջ որոշված էր խորհրդաժողովի մասին, օրակարգային հարցերը բոլորովին նույնը չէին, այդ ինչ որ էր հիմա, որովհետև չկար Դավուշանուն հայրենիքի շարժումը, Պակրատ Սրբազանի գլխավորությամբ և անշուշտ կարգ ու գեդեր բոլորովին այլ էին։ Հիմա որ գար այդ շարժումը, նաև մենք պետք էր վերակնահատեինք մեր ընելիքները և ինձ ձևով պիտի ներկայացնեինք Հայաստանի մեջ այսօրվա իրականությունը։ Մենք ունեցանք բարեպաղճաբար նաև փորձառությունը, տեսանք մայիս 26-ի հավաքին, մենք ներկայացանք, մեր ժողովը աղվերան եղավ, ընդհատվեցավ ժամը 3-ին, ժամը 4-ին Հանրապետության հարբարակն էինք, ուր ներկայ եղան գացսկա հավաքին, որ կազմակերպված էր, լսեցինք Պակրատ Սրբազանի հայտարարությունները և անշուշտ վերադարձանք աղվերան շարունակելու մեր աշխատանքները։ 2.5 օր տևեցին մեր աշխատանքները, անշուշտ կարևոր էր, որ նախ մեր 4 գրասենյակները, որ ունինք, իրենց հիմնական աշխատանքներու փոխանցում ունեն, որպես ընդհանրապես հանձնախմբերը տարբեր երկիրները տեղյակ լան։ Նաև գային հարցադրումներ հանձնախմբերուն, գրասենյակներուն, կենտրոնական գրասենյակին կարգմարձերու շուրջ, որ լուսաբանությունը ավելի վստակ լա եղածներուն շուրջ, որտեղ եթե իմացած ես ինչ էր և ինչպես էր և ուր լավ չրիր հարցմը և այդի գարենաս չի չվեր ուզել, ապակային շատ ավելի լավ գնես, ու եթե նույնսկ լավ համը լավ կացած է։ Անշուշտ հիմնական օրակարգն է Արցախի ժողովրդի հավաքական վերադարձի իրավունքը միջազգային պաշտպանության երաշխիքներով, որուն մասին բավական լայն քննարկում ունենք, ներկային Արցախի մեր կենտրոնական կոմիտեի, Դաշնակցության կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչը Արաբուլյանը, նաև Արցախի Հայդատի հանձնախմբի պատասխանատու Գյորգի Պետրոսյանը, որպես իրենք մեզ ավելի լուսաբանեն արցախահայության ներկայացության շուրջ, որ Հայաստանի երկրի մեջ է, հոս է, մեր հայրենիքի մեջ է։ Նաև ունեցանք զեկուցումներ Հայաստանի ներկայ իրավիճակին շուրջ, Դավուշ անուն Հայաստանի հայրենիքի շարժումին շուրջ։ Պարոն Կարապետյան, հիմա դրանց ուզում եմ կետարկետ ավելի մանրամասն անդրադառնալ, մասնավորապես Դավուշում տեղի ունեցող գործընթացներին, ինչպես դուք նշեցիք, նա մասնակցել եք նաև հանրահավաքին, երբ Պակրատ Սրբազանին հայտարարեցին որպես շարժման վարչապետի թեկնածու, ձեր գնահատականը ի՞նչ է տեղի ունենում Դավուշում այս օրերին, այդ սահմանազատման գործընթացին, և այս շարժումը կարող է հաջողել, խնդրեմ։ Նախ ասեմ, որ ես Դավուշի հետ հատուկ հարաբերություն ունիմ։ Ես Պակրատ Սրբազանին ծանոթացած եմ 2018-ին և այդ ժամանակ եմ 6 տարի առաջ տեսած է ես իր արժանիքները, որոնք զուտ ազգային անձնավորության մեր արժանիքներն էին և անդեն քննադատ եդունք։ Հիմա ես դեպքեր, որտեղի ունենային քյուղերու հարցը գիրանց, ոսկեբար, Բաղանիս և այլն, նոյեմբերյանի շրջանին։ Ես նոյեմբերյանի բաթվո քաղաքացի եմ և հասկանալի է, որ ինձ համար մեկ ավելի նշանակություն ունի, հսկացական իմաստով, ինչ տեղի ունենա, որտեղ ես այդ շրջանները
շատ հաջող եղած եմ, ապիտը հավանաբար 50-60 անգամ ավելի աճուրջաններ եղած եմ, եւ շատ մարդոց անցամբ վիճաշնամարտ գողերում մեջ կամ նոյեմբերյան կամ գողբկովը, կամ գոտի ավելի անտի որան ալվդանկավածը։ Այս շարժումը երբ որ սկսավ, դժվար էր մեկը Երևանը, ուր որ գրնա հոս հասնել։ Անշուշտ սկսավ լավ պայմաններով, երբ որ տեսանք, որ ժողովուրդը գիրանցի, ոսկե բարի, բաղանիսի որոշած է չտողել իր հողերը, թշնամուն, չտողել իր դուները, հագարակ այդ բոլոր խոստումներում, որ գուտան որ Նիկոլ Փաշինյանի անձնագադարները շրջանի մեջ, և երբ որ տեսանք նաև, որ Պակրատ Սրբազանը հոն է, իր հետն էր նաև իմ լավ ընկերներս Կարնիկ Տանջալյանը, որուն 2018-ին բավական լայն գործակցած էի ես, և հոնը սկսած կար որոշ լավադեսություն, որ հավանաբար շարժումը գրնա հեռու երտալ։ Եվ այդ մեկը դեվեցանք, այդ խանդավառությունը, որ կար ժողովուրդին, ջամփու ընթացքին, որ գուկային, որ երտալով մեծավ թիվը անոնց, որ հետևեցան Սրբազանին և հասան Երևան, այդ հսկա անրավակները, որ եղան Երևանի մեջ, հակառակ այն իրողության, որ Գիրագյորվ հանրավակին հյուսիսային Հայաստանին գրեթե մարդ անգարելի էր կա, այդ բոլոր գլիմայի պատճառով եղած ավերներուն, աղետի, թե Իջևանի ճամփով, թե Ալավերդի ճամփով, անգարելի էր, որ դավուշեն մարդիկ հասնին կամ լորի վերի մասեն հասնին Երևան, հակառակը հսկայական հավաքն ուներ։ Բայց այդ որ չափազանց վատ տպավորած է, և ընդհանրապես ես Թուիտերը շատ չեմ կործացեր, քանի մոր առաջ այդ անհանձնդության ակցիաները որ գային, դեսա ինչ փիրտ կերպով այդ կարմիր վերադավորները, որոնք չեմ գրնար Երևագայել, հայության հետ ինչ կապ ունին, ոչ բոլորը, դեսեք ոչ բոլորը, մեջերնին ես կավադամ, որ մեծ մասը հայեր են, որոնք իրենց կորցն է պիտի ունեն, ոստիկան են իրենց դրված սրանքը պիտեն, բայց կան մեջերնին մարդիկ, որոնք կարծես թե իրենց հորը և մորը սպանածը սա ձևով կվերապրվին։ Եվ զարմացա, երբ որ տեսա, որ երիտասարդն, որ մայթի վրա յալ էր, ինչպես բռնեցին ձեզ կրդելով, մեքենայի մեջ նետեցին և դարին, չեմ գիտեր ուր դարին։ Եվ շատ քիչ կնեմ, ամիջապես ես Թուիտերի վրա կրարում էի, որ ամոթ է Հայաստանի համար նման ոստիկանություն ունենալը, և ես ամոթ կսկամ, որ իմ հայրենիքիս օրինաբահությունը բահող պատասխանատուները ասեվով կվերապերվին մեր քաղաքացիներին, իսկապես ամոթ է։ Հիմա ձեր Թվիտերյան այդ գրառումը ձեր միջազգային եվրոպացի հատկապես գործընկերները կարդում են։ Անշուշտ, որտեղ ադիկա ես անգլերենով էի։ Եվ ընդհանրապես կխուսափեմ անգլերենով էի, հիմա չեմ դեսած այդ կետոքանի այդ լայկ եվար ունեցավ, էի այդ պահուն իմ որդկումի, իպրև հայ, որև նաև ես Հայաստանի քաղաքացի եմ, իպրև Հայաստանի քաղաքացի, այդ պահուն իմ որդկումի հարց, հարմանաբար գործակիցներս հետևած են, չեմ գիտերին։ Պարոն Կարապետյան, ներողություն, ավելի լայն եմ ուզում նայել, հա, ես այդ հարցը տվելցի, բայց ավելի լայն համատեքստով, հիմա մենք տեսնում ենք առաջադեմ այդ աշխարհի, հատկապես Եվրոպան, որի հետ դուք այդպես ակտիվ գործակցում եք, նրանց լռությունը, ժամանակին իրենք անդադ խոսում էին, հա, Հայաստանում ռեպրեսիաների, մարդու իրավունքների խախտումների մասին, հիմա լռում են, ինչու՞։ Միջազգային խաղեր են, որովհետև Փաշինյանը իրենց գործի կդարձավ, որպեսի ռուսյոթեմ խանեն Փաշինյանին, բայց վերադարձիս իրենց բավական բաներ բացադրելիք եմ, որ որքանով Փաշինյանը իրենց ուզածները ճիշտ կնեգոր, և իրենց տարբեր բաներ չսերգոր, և Պուտինին չերտար, տարբեր բաներ չսերգոր, հատկանշական էր իր վերջին հանդիպումը Պուտինին հետ, և ռուսական կողմը հայտարարությունը, որ չհերքեց հայկական կողմը, որ մեր վարչապետի խնդրանքով է, որ այդ ռուսական սահմանապահները, որ կաշվեցան զանազան շրջանները, Ադրբեջանի սահմաններեն,
Պիտի ներառնվին այդ սահմանապահ ուժերուն կամ ռուսական բանակի մեջ, որ պիտի ստանցնե պաշտպանությունը հայկական սահմանին Թուրքիո և Իրանի սահմաններուն վրա։ Այսինքն, ասի խաղմն է։ Այսինքն իրականում չեն հանում։ Իրականում չի հանում և ընդհակառակը ինքը ուզած է ռուսերեն, որ ավելի մեծ ներկայություն ունենան, ասավ ես օտակայանեն իրենց կերացնեմ, որ ռուսերուն ար մեծ հոգներ օտակայանի հետ ետուն կերացնես, որ կան ոչ, իրենք ինչ ահունեին ոն։ Բայց զադոնց պանակը իմա զորացուց ինքը, իր խնդրանքով է որ եղավ, եվրոպացիներ ասմ է պետք է ասկնան։ Եվ այդի մենք իրենց պիտի բացատրենք և ներկայացնենք, որ այսինքն բացատրեք, որ Փաշինյանը խաղեր է տալիս, հա, իրենց այլ բան է ասում այնտեղ, իրենք դա չգիտեն։ Չեմ գիտեր, որ կանով գիտեն կամ ոչ, կամ եթե իսկ գիտեն, որ կանով չեն ուզեր ռադիկալ խոստովանել, բայց մեր կործն է, իբրև Գրասենյակ, որ մենք ոն հայկական շահերը պաշտպանելու համար, կուսակցական շահերը պաշտպանելու համար չենք, մենք ստիպված ենք իրենց ճիշտ լուսաբանելու ինչ է վիճակը, և այսօր գա իրականությունը։ Եվ մենք եվրոպացիներուն հաջախ կսենք, որ տեսեք, Հայաստանը այս կանդարի կոմպլիմենտար քաղաքականություն ուներ, թե արևմուտքի հետ և թե ռուսի հետ, և ինչ էր վնասը, երկուքին է դալավ էր, երկուքին է դալ ուներ հարաբերություն, երկիրը պրոբլեմներ չուներ, եթե Հայաստան հանգարդը թամբավավոր վեկտոր փոխելուն երտա, ինչ պիտի լինի Հայաստանի վիճակը, գրնակտուք ստանցնել, այսօր այդ պատասխանատվությունները որ կան ռուսի հետ, Հայաստանի էներգիան ռուսիայեն է, տրանսպորտը ռուսիայեն է, ինտերնետը ռուսիայեն է, Հայաստանի արդատության 80%-ը ռուսիա է, ռուսական բանակը հոս է, վաղը եթե ռուսիան ասի, որ պիտի վճարեք նույն կինը գազի, որ կվճարեք որ Եվրոպան 40 դոլար մետրիկ տոնեն, պիտի վճարեք 400, ինչ պիտի լավիճակա, շողորդ ինչ պես պիտի ապրի, Ալեն Սիմոնյան իր սովորական դխմարությունները ասավ, Ադրբեջանեն գպերենք, Ադրբեջանը ինչ կինո պիտի ձախե իրենց, 350 դոլարով կձախե գոր Եվրոպային, ինչ պիտա, ինքը պիտարնեն 300 կամ չեմ պիտար կանիով ռուսիայեն և մեզի ծրի պիտա Ադրբեջանը, ասենք տխմարություններով է որ իրենք կաբրինգոր և կարծենքոր որ ժողովուրդը, որ առջևնին գա, բնավ ուղեղջունի և չէ հասկնար, թշպախտապար մինչև հիմա գարատ տպավորությունը, որ մեր ժողովուրդը անդարպեր է, վախցած է և այլն, հիմա դարպեր պատկերմը տեսանք Սրբազանի առաջնորդությամբ սկսած չարժումով, ժողովուրդը ոտքի է, ժողովուրդը պատրաստ է ընդունելու փոփոխություն իշխանապահության, հիմա հարցն է որքան շուտ պիտի անդրադառնա վարչապետը և իր խումբը, որ ժամանակն է, որ իրենք թողեն և երթան։ Երբ կթողնեն և կգնան ձեզ բանկարկեն։ Ես ինչպես որ կտեսնամ, որ ասած ոստիկանության ուժայիններու կորձածությունը ինքը երթալու միտք չունի և ադիկա վատ է, որովհետև գիտեք բախմը գրնակալ, որ ստիպված էր լայերթալ, այդ սևով պետք չէ երթալի, երկրին համար վատ է, ինքը պետք է հասկնա, որ 6 տարի հերիք էր, եթե ժողովրդավար երկիր ենք, այդ ժողովրդավար երկրի մեջ մեկը Հավիտյան չէ, կկործածեն այդ պատճառաբանությունը, որ մենք մեզի ժողովուրդը ընտրեց, իրենք ինչպես է գան իշխանության, նորեն այդ Սիմոնյանին պիտի կամ իր դխրահրճակ հայտարարություններն համար, մենք լեգիտիմ ենք, որտեղ մեր ընտրությունները արդար էին, Սերժի ընտրությունները արդար չէին, ինքը ինչ պաստեր ուներ, որ գրնա պաստեր, այդ հայտարարությունները, որ ըրին միջազգային տիպդորդները իրենց ըրած ընտրություններու մասին, նույն հայտարարությունները, նույն զեկուցումները գրլային գոր նաև նախապես, և Ադոն Կեսլավ գիտեմ, որտեղ մենք ուսումնասիրեինք գոր, մենք ոնենք, Եվրոպական խորհրդարանի, Եվրոպական միության եկած Պանացևը, իրենց տիտորդները նույնն է, ինչ փոխված է, բայց պարզապես իրենք պետք է պատմություններ պատմեն։ Հիմա բայց դա պան Կապետյան, դա ինչ է նշանակում, որ միջազգային դիտորդները երբեք էլ իրականում դիտորդություն չեն անում, թե փաստորեն երկուսի ժամանակ էլ ընտրակեղծայություն չի եղել, որովհետև երկուսի դեպքում էլ մենք դիտորդներից լավ կարծիքներ էինք լսում։ Դեսեք, երբ որ դիտորդները գերտան գայցել են ընտրական կետրոնները, ոն անշուշտ որ բան չեն տեսնար,
Դիտորդական առաքելություն ես ըրաձեմ, ես Թուրքիո մեջ ըրաձեմ։ Դիտորդական առաքելություն, երբ որ դակավին Ադրբեջանի որ Ինտերպոլը ինձ ծերպակալը եւ Բաքու ղրգե չգարած վտանգանա դեն։ Դակավին Ադրբեջան չեր ուզածիմ ծերպակալությունս։ Թուրքիա գալեղան ընդրություն, ներկացածամ թե քաղաքապետական եւ թե խորհրդարանական ընդրություններով, խոմ որ գերտաս, այդ բանը։ Ոչինչ չես տեսնի։ Ամեն ինչ շատ լավ է։ Բայց Թուրերուն դեպի ինչ կլա։ Դարբերը Թուրերուն ինչպես կկործածես կորտուն pedagogical ռեսուրսը, ինչպես կկործածես կոր pedagogical Բաշտոնյաներուն, ինչ ծևով սպառնալիքներ գնես կոր որ իրենց կորձը պիտի գործընցնեն, որպես երտաս, երտան դի վճարեն։ Տեսեք, ես Զակումով Հունաստանեն եմ։ Հունաստան օրենք կա, որ pedagogical Բաշտոնյան, եթե չափազանց ցանր քրեական հանցանք չգործե եւ չտադաբարդվի, դադարան է, չգրնար գործի արձակվիլ։ Բացի եթե երտոշակի ժամանակը պիտի, այվ ասին չու եղածը, որդև 50-ական թվականներուն և 60-ական թվականներուն սկիսպը, Հունաստան ալ գլար, այդ ինչ որ գլա գորոս հիմա։ Ով որ իշխանություն էր, ձարերը անգամ գպերեր, որ կվերգեն։ Հոսալ ականի գարելի է ոևը մեկուն գործե հանել, հասկանալի է, որ մարդոց երբ որ գսեն գոր դպրոցներ ուսուցիչներուն կամ ձնողներուն գամոզեք եւ մեզիկը կվերգեք, կամ վաղ առանց գործի կմնաք։ Նույնը pedagogical Բաշտոնյաներուն, նույնը բանակին, նույնը վարչական ռեսուրսներ։ Այո, վարչական ռեսուրսներ ամենին կարևոր բանն է։ Եվ այդ իրականություն է, որ թե ասում կգործածեն գոր եւ թե հատկի առաջալ կգործածվեր գոր։ Ինչ ես չեմ սերվոր, հիմա ասոնցը միայն լավ չեր եւ նախկիններունը։ Բայց համակարգն է որ գա հոս, եւ կգարձեմ որ բոլոր նախկին սովետական միության յուրգիրներու մեջ մոտավորապես համակարգը նույնն է, որտեղ Վրաստանի մեկ ընդրություններու հետևեցա նույն պատմությունն էր։ Ուրեմն կարելի չէ զանազանել, թե ով ավելի լավ էր, ով ավելի վատ էր։ Իրենք եկան ասելով որ ժողովուրդը մեզի ուզեր, ժողովուրդը փողոցներն է, եւ Փաշինյան ինքնին կհայտարարեց ժողովուրդին տեկնածուն և բարդացրեց ինքսինքը, և անադեն որքանալ որ նախին երրորդ նախագահին կամ աս նոր թրությամբ որ վարչապետ եղավ քանի մոր, ինչերալ որ կամ բաստանեն, երբ որ տեսավ որ հավանական է որ արյուն կրնատապել, և կամ փոխանցումը չլար առանց ծնցումներու, թողեց և գնաց, հրաժարեցավ, հիմա կտեսնանք որ և անադեն բարոն Փաշինյանը ցերկեր ասպես կգնային ոստիկանությունը մեկ օկի չտպավ անադեն, հիմա իր ոստիկանությունը կտեսնանք կոր, ինչպես կվերապերվի կոր ժողովուրդին, նույնիսկ եթե իրենք լեգիտիմ կառավարություն են, 100,000 մարդ որոշել է, որ չուզեր կոր իրեն, սահմանադրական իրավունքն է Հայաստանի ժողովուրդին իր փողոքը ներկայացնել, աս իրենց վերապերմունքը, աս ոստիկանության վերապերմունքը, և իրենց ընդհանրապես այդ հայհոյանքներով խոսելը բարոն Սուրքյասյանին ասկային ժողովի մեջի հրած սպառնալիքները ոևը կապ չունի ժողովրդավար երկրի համար, և ասոնք եվրոպացիները ընդրություններեն հետո պիտի իմանան, հիմա թշվախ ապար Եվրոպա ընդրություններու ժամանակ է, ամսոնինին Եվրոպայի ընդրություններ ունինք, և հիմա աս պահուն ամեն ինչ ընդրություններուն շուրջ կդառնա, հասկանալի է, և նման հարցեր աս պահունենելը իմ ասպիտյունն է, որտեղ մարդիկ իրենց հարցեր ունի։ Պան Կարապետյան, հիմա ամփոփելով ձեր մտքերը, փաստորեն նրանք դիտելով, հա, դիտարկելով ոստիկանության ճնշումները չեն ցանկանում հեռանալ, նրանք պնդում են, որ իրենք լեգիտիմ են, դուք հիշատակեցիք նաև Խաչատուր Սուքյասյանին, որը սպառնացել էր շարժման առաջնորդներին, բայց դեպքում ինչպես նրանք կհեռանան, փաստորեն իրենք ասում են, որ ժողովուրդը մեզ է ընտրել և մենք լեգիտիմ ենք։ Ես կարծեմ, որ եթե ժողովուրդի աս փողոքի ալիքը շարունակվի, կգարձեմ, որ պիտի կա Բախմով, որ պիտի հասկանան, որ ավելի հեռու էր տալը դժվարը, և նաև ընտրություններեն հետո Եվրոպան ալ Ամերիկան ալ պիտի հասկանա, որ միագողմանի նկատումներ չգրնար ունենալ, ես պիտի հանդիպիմ նաև գարկուն տեսպաններու հետ հիմա, որ հոսեմ, և իրենց այստեղի տեսպաններ, այո, օդար երկրներ ու տեսպաններ, որ հոսեն, հիմա չեմ ուզեր, որտես գրնարս էր, որոնց պիտի հանդիպիմ, ամայն դեպս 3-4 տեսպաններ ու հետ պիտի հանդիպիմ,
որոնց անշուշտ ես պիտի ներկայացնեմ ընդհանրապես Արցախի հարցը, որ մեզի համար շատ հիմնական է, դրան առանձին կնդրադառնանք, Արցախի հարցը Հայաստանի Եվրոպական միության հետ հարաբերություններու հարցը, եւ նաեւ ներկայիս երկրի մեջ դիրող իրավիճակը, եւ ինչ կրնա նշանակել այդ եվրոպացիներու այդ բնդումը, որ Հայաստանը հանգարձ վեկտոր փոխե։ Այո, ավելի մոդեռնա արևմուտքին մենք հարցում ենք, ես Հունաստան ծնած եմ, եվրոպացի եմ, եւ իմ ամեն կյանքս ես եվրոպայան, ճաշուշ որ ես պիտի ուզեի, որ Հայաստանը եվրոպայի մոդեռնա ես ուշերու։ Բայց Եվրոպան մեզ սպասում է, պարոն Կարապետյան, նույնակ Եվրամիությունում մեզ սպասում են, ՆԱՏՕ-ում մեզ սպասում են, ի՞նչ է նշանակում մոտենալ արևմուտքին։ Եվրոպան հիմա այդ որ հայտարարվեցավ տմկահարումներով, որ Հայաստանը թիմում բիդենե Եվրոպական միության անդամ դառնալու եւ այլն, Փաշինյանն էլ ասում է, որ դա իր երազանքն է, որ այդ մեկը ներգայից ճոկ է, որովհետեւ դա գավին հոս արևմտյան Բալկանները, որ դարիները գպանակցին, որ եւ արևմտյան Բալկանները Եվրոպայի մեջ են, եւ իրենց ամփոփ մտածելակերպը, դնդեսությունը դեպի Եվրոպա ուղղված է, իրենց կախվածությունը Եվրոպական միութենեն է, դա գավին իրենք դասնյակ տարիներու ճամփա ունին գդրելիք, որտեւ տեսեք 33 քլուխներ պիտի բացվին զանազան հարցերու շուրջ, որոնք երկար բանակցություններու հարց են, եւ բոլոր 33 քլուխներն ալ վերջանալ է, եւ Եվրոպական միության խորհուրդը իր համաձայնությունը տալ է, դո պիտի գա Եվրոպական խորհրդարան, Եվրոպական խորհրդարանը պիտի վավերացնի, եւ ածկե դո երկիրներն ալ պիտի վավերացնեն, որպեսզի անդամ դառնասի, շատ երկար process ունի։ Հիմա մեզ Եվրոպան ստում է փաստորեն, ասելով, որ մենք ձեզ սպասում ենք Եվրամիությունում։ Փորձում է մեզ շահագրգռել, որ մենք վեկտոր փոխենք։ Ստելու կամ չստելու հարց չի գա, այսինքն բոլորս ալ որ Եվրոպա ենք, գիտենք, որ որ Եվրոպան չի կարող խոստում դվազալ, որ մենք ձեզի Եվրոպական միության անդամ դիտարսենք, կամ իրենք դա գավին չեն որոշած, որ կանոն պիտի ընդլայնվին կամ ոչ, որտեղ լուրջ Ասպարգյանին դարակարծություններ կան Եվրոպայի մեջ, եթե պետք է նոր անդամներ ընդունին կամ ոչ, որտեվ արդեն խնդրեմ է Եվրոպան, Ղարաբաղը արդեն լուրջ խնդրեմ է։ Արդեն ընդլայնված են իրենք։ Արդեն ընդլայնված, բայց դա գավին ունին, Թուրքիան ունին, Վրաստան։ Վրաստան ունին, որ անշուշտ հիմա Վրաստանի հետ կան հարցեր։ Եվ արևմտյան Բալկաններ ունին, որը ռազենտիվումը։ Վարեն հյուսիսային Աֆրիկայի միջերկրականի վրա գտնվող Մարոկի եւ Ալժերի հարցեր ունին։ Այսինքն Հայաստանին, հա, ես առնեմ դիմում, գուցեն շատ լավ պիտի կննենք, Չեչենս էր, բայց ինչ կնշանակե դիմում ունելը, դիմում ունելը բան չի նշանակեր, արժեք պիտի ունենա, եթե այդ համաձայնակիրը, որը ստորագրվեցավ ՍԵՊԱ-ն Եվրոպական միության հետ 2017-ին, ադի ետ ատ մեկը եթե ճիշտ իրակորձվի, Եվ ֆոն եւ մենք դիգա գնուշենք, որ եւ ավելի փուրն գերբով պիտի նշենք Եվրոպային, որ հոն կան պատասխանատվություններ, որը ստացնած է Հայաստանը, բարեփոխելու իր դատական համագարկը, եւ այսօր բոլորս ալ գիտենք, որ ռոյվ եկավ ճունի Եվրոպական դատական համագարկին հետ ոստիրող իրավիճակը, պետք է բարեփոխե ոստիկանության վերաբերմունքը եւ ոստիկանության աշխատելացեւը, Եվ ադոր ամարան իրենց կտաստիարակեն գնենք որ օդարները։ Պետք է իր դնդեսությունը համագարկե ածևով, որ կորուպցիան, որ հաջախ կխոսվի, որ բոլորով ինչը կանա, եւ մենք չտեսանք, որ շատ ալբան փոխվեցա, փոքր կորուպցիան հավանաբար թեթևսա, բայց մեծ կորուպցիան դա գավին հոս է, չտեսանք այդ բոլոր մեծ կորուպցիոն ունողներուն, ովև մեկը պանդերը գտնվի։ Ասոնք Եվրոպան պիտի դա բնդի, եթե Հայաստանը Ատ մեկը ճիշտ օգտագործե, ադիգա իսկապես Եվրոպայի մոդենալը, եւ ոչ ուրիշ բան ավելցնեմ, որ դեսեք միլիարդներ կուտագոր Եվրոպան, զանազան դերեր, մեծ տմկարումերով նորանույն բարը գործած եմ, մեր վարչապետը հանդիպեցավ Վանդերլայանին եւ Բլինքենին հետ, ինչ ստացավ, 270 միլիոն 4 տարվա համար, որ գնշանակ է 6 միլիոն դարի ծիծաղելի գումար է, Երգրիմը համար 6 միլիոն դոլար, եվրո ստացավ,
Եվ անալ որպես գանանչ էներգիա բերվի սև ձովեն։ Այսինքն ας ձևով չի գրնար առաջանալ, եվ ոս պետք է ընդունինք, որ մեր արդակին քաղաքականությունը կգաղա։ Երբ որ քո ամենափորձառու 15-20 չեմ գիտեր քանի են դիվանագետները դուրս են համագարկեն, եվ դու նաև շատ մու երկրներում ես կնշանակես նախկին քո քաղաքական քաղաքականը դանդամները, քո արդակին կերտեսչությունըդ կգաղա։ Եվ զարմացա ես, որ բարո Միրզոյանեն դես ածևի հայտարարություն նախկին նախարարներու և դիվանագետներու համար, չէ երևակայեր, որտեւ ես բարոն Միրզոյանի անձամբ տասալիք են, և ուրիշ որակումներ արելա, ես զարմացա, որտեւ ես իր մասին տարբեր խաղապար ունեի, ես իր հետ հանդիպած անցյալին, երբ որ ազգային ժողովի նախակահ էր և վիճակը տարբեր էր անադեն, ես այլ դեպքում իսկապես զարմացա, որ ինչպես կնեն Աստծոյի հայտարարություններ, եւ ոս նաեւ ասենք, որ շատ անգամ, եւ ադի հստակ կերևա, արձակին գործոս նախարար ուրիշ բան գսե, Փաշինյան ուրիշ բան գսե, եւ այդ հայտարարությունը ունեցանք Միացյալ Ասկերու գազմագերպության բավական խորհրդին, որ լավ, իսկապես լավ խոսք ասեցավ Միրզոյանի, Միրզոյանի խոսքը շատ լավ էր, եւ Էլլավ Բայրամովը, եւ սար քունիչ քսես գործավ, եւ ծիծար քու վարչապետը ուրիշ բան գսե գոր, եւ հայտարարությունը ավելի մեծ եղավ, երբ որ Բիրբոկը Գերմանիա արդակին գործոս նախարար ինքը ստիպեցավ պաշտպանի Միրզոյանին, որ գազկարմիր եղած էր, ասեր հայտարարություններով ասի երկիր ինչպես առաջ կրնա հերթալ, արդակին կետնի վրայալ։ Պարոն Կարապետյան, քանի որ եթերային ժամանակը սուղ է, մենք փորձենք նաև անդրադառնալ Արցախին, դուք Արցախ հայերի վերադարձի հարցով հանձնախմբի անդամ եք, արդյոք հեռանկարներ կան Արցախ հայերի վերադարձի, որովհետև մենք տեսնում ենք, որ քաղաքական իշխանությունը այդ թեմայից հրաժարվել է, և նույնիսկ Ալևը խոստովանում է, որ խաղաղության պայմանագիրը, որը քննարկում են, այնտեղ Արցախին և նույնիսկ վերադարձին առհասարակ հողում չկա, խնդրեմ։ Ես անդամ եմ, և ինձ համար պատիվ է Արցախի ազգային ժողովի կողմէ կազմված հանձնախումբին, Արցախի ժողովուրդի միջազգային կետնի վրա հավաքական վերադարձի իրավունքի պաշտպանության համար։ Այս հանձնախումբի համագարկողը Վարդան Օսկանյանն է, և ինձ մեզ հետ տակավին 5 գործընկերներ կան, ժամանակի ընթացքում պիտի ընդլայնվի։ Հանձնախումբը տակավին համեմատ ապարնոր է, պատրաստված է պետք եղած ծրագիրը, հայեցակարգը և աշխատանքային ճամփան ինչպես պիտի երթանք, ուրիշ թե Հայաստանի մեջ պետք եղած հարաբերությունները Արցախի քաղաքական դեմքերուն հետ, Արցախի հասարակական գազմագերպություններու հետ, լրակրողներու հետ, դիվանագետներու հետ և այլն, Հայաստանի մեր գործընկերները և բարոն Օսկանյանը հրաձ են, Ամերիկայի մեջ Միացյալ Ասկերու գազմագերպության Նյու Յորք, Ժնևի Միացյալ Ասկերու մարդկային իրավունքներու հանձնախումբի կով նախապատրաստական բավական աշխատանքներ եղած են, և շատ հավանական է, որ Ժնևի մեջ հուլիսին և սեպտեմբերին պիտի ունենանք կարգմը միջոցառումներ Միացյալ Ասկերու գազմագերպության նստավայրեններս առաջ քշելու համար Արցախի մեր հայրենակիցներու հավաքական վերադարձի իրավունքի միջազգային պաշտպանության երաշխիքներով, և անշուշտ իրենց վերադարձեն հետո այդ երաշխիքը պիտի լա, որ իրենք իրենց կամքով պիտի որոշեն ինչ ձևով կուզեն ապրել, և այդ մեկը պիտի հարկվի, ասե մեր աշխատանքային ծրագիրը, հիմա թե վաղը գրլա, անշուշտ ոչ, ներկա պայմաններով չլար, փափագելի պիտի լար, որ խոս ունենայինք համագործակցություն Հայաստանի պետության հետ, որ դժբախտաբար ասի պահում չի գա, վաղը գրնագացություն փոխվի, և լալ չեմ գիտեր, և կամ ներկա իշխանությունը անդրադառնա, որ սխալ է և ուզե գործակցի, բայց մենք ինչ որ կարելի է մեր ձերքենք ու կա, մենք այդ մեկը պիտի ունենք, հիմա վաղը չլար, երբ կլան չեմ գրնարսել, բայց մեր աշխատանքը ադի միջազգային հարտակի վրա գարելի եղածին չապ արձարձել է, և այդ մեկը հաջողցնել է, գան շատ պետություններ այսօր, որ գահասկնան, որ Արցախի ժողովուրդի իրավունքը արգա պամն է, որ պետք է կործատրվի, որտեղ իսկապես երբ որ 50,000 մարդ ստիպեցավ մեկ շաբթվա մեջ ձգել իր հողերը և մեկնել, և մանավանդ երբ որ ցույց կտանք, թե ինչ ձևով ազերիները սկսած են քանդել բոլոր մշակութային, գրոնական և քաղաքական ներկայությունը հայ ժողովուրդին Արցախի մեջ,
Աշուշ որ հասկանալի գլա իրենց մեկ ավելի, որ այդ մեկը պետք է իրագործվի։ Համայն թեպս հարց մնե, որ բաց է մեզի համար, մենք աշխատյան պետի պայքարենք, և նաև մենք ունինք երկու այլ հարտակ Եվրոպայի մեջ, մեկը մեր հայտադյան սնախում Պերու ցանցն է, որ 14 երկրի մեջ է, և համատրված երկրներուն այդ աս աշխատանքը գլա Արցախի համար, և նաև նոր հարտակ ունինք, որ դարի մնե, Եվրոպացիներ հանուն Արցախի, որ անա 14 երկրի մեջ է, ուր կմասնակցին մեր համայնքներու ընդրված նախակահներ, այսինքն միությունը չէ կմասնակցում, չէ որ կմասնակցի, յուրաքանչյուր համայնքի պետության կողմէ, դվյալ պետության կողմէ ջանցված նախակահն է, որ կմասնակցի։ Եվ այդ 14 նախակահներու Եվրոպացիներ հանուն Արցախի հարտակն է բավական կորձրած է, հոկտեմբեր 1-ի օրինակ ածսկաց ցույցը, որ Բրյուսելի մեջ եղավ 10,000 մարդու ներգայությամբ, և միաժամանակ մեծ ծիվով քաղաքներում էր, հունվար 28-ը 29-ը 55 քաղաքներում էր ցույցեր եղան, մայիս 12-ին 40 քաղաքներում էր ակցիաներ եղան, մնայուն նամակները որ ներգրավեցան, 500 ստորակրությամբ հայկական և օտար գազմագերբություններու նամակները ներգրավեցան պատկանց սպասարկություններու, այս բոլորը ներկայություն են Եվրոպացիներ հանուն Արցախի, որ հավելյալ հարթակն է, որ կաշխատի այդ ուղղությամբ։ Ես կրնամ աս երեքին համար խոսիլ, որ կմասնակցիմ, և ասեմ նաև, որ շապատ գիշեր Բակրատ Սրբազյանին հանձնեցի, բաց նամակը, որ հավանաբար վստահ եք, պետք է հրապարակված լա, որ հայտներ Սրբազյանին զորակցությունը իր գլխավորած շարժումին, կբահանջեր միջազգային հանրութենեն, որ Ադրբեջանի վրա ճնշում բանեցնի, որ ուժի կործածությամբ կամ ուժ կործածելու սպառնալիքով չգրնար խաղաղություն, ուղղակի խաղաղության պայմանագիրը ստորագրվին, և պետք չէ ըստիպել Հայաստանին, որ հանցնե խողերը, և գոչ կներ նաև մեր իշխանության, որ միակողմանի զիջումներ պետք չէ լինեն, պետք է բանակցություններ լինեն, և այդ սահմանազատման և սահմանակցման սկզբունքը պետք է լիովին հայտնվի։ Եվ ես հարցազրույցի ընթացքում, որ ունեցա, ասի ինչու, Խոնգեգը սկսի, որ հարց չկար, և չէր դրված մինչև հիմա այդ 4 գյուղերու հարցը, հանգարց մեջտեղ եկավ, ինչու չէր տարբոր Չերմուկ, ինչու չէր տարբոր Սյունիք, որ իրենք կսեն, որ պաշտոնապես 208-ը է հիմա, ես կարծեմ ավելի պատիշ, որ դուն 208-ը քառակուսի կիլոմետրը գադակ չէ, քու խողերդ կրավանց չէ սեր տարբոր հոնունես, ինչ կնշանակես, Սյուները տրի, ես ապահովեցի սահմանս, որ սահման դա ապահովեցի։ Այսին ասոնք հարցեր եմ, որ լրջությամբ պետք է գևին, լոզունքներով չեն լար։ Շատ լավ, ես շնորհակալ եմ ձեզ, պան Կապետյան, զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի Հոյդա Հայտատի Եվրոպայի գրասենյակի նախագահ Գասպար Կարապետյանի հետ։ Մենք կհանդիպենք վաղ, նույն ժամին, լավ եղեք։